Ասեմ, որ քանի որ շատ տարածված է մեր նորից հայ ազգին բնորոշ հակաբիոտիկների չարաշահումը, շատ ինքնաանկանոն, հա, խմում են, հենց մի հատ փռշտում են, հակաբիոտիկ են խմում, եւ դրանք եւ մեր շատ սիրելի այսպես կոչված ցեֆտրիաքսոնը եւս, ասեմ, երկարատև, որովհետեւ ես գիտեմ, որ մարդիկ պահում են իմ նշանակումը եւ ամեն սուր շնչառական վարակի ժամանակ սկսում են խմել, բայց այն ժամանակ թոքաբորբ էր տանում։ Հիմա ուղղակի սուր շնչառական վարակի, մանավանդ մենք հիմա սեզոնային սուր շնչառական վարակների բարձրացում ունենք, հա, եւ անդադ խմում են նույն ցեֆտրիաքսոնը, տետրացիկլինային խումբը, նրանք գենտամիցինային խումբը, իհարկե հիմա ինքը ավելի քիչ է օգտագործվում, բայց իրանք նորից նվազեցնում են։ Այսինքն իրանք բերում են սերմնարտադրության խնդիրը այստեղ, խանգարմանը, եւ շատ հնարավոր է, որ այդպես չարաշահումը բերի նաեւ անպտղության, այո։